Բարև ձեզ, Սագի եթերում իրականում հաղորդաշարն է, ես Նազելի Բաղդասարյանն եմ։ Իրականում հասարակության մեջ բևեռվածությունը և սոցիալական ճգնաժամը այնքան խորն են, որ շատ հաճախ ածանցյալ են դառնում և ծնում են նոր խնդիրներ։ Լավ է, որ Հայաստանում գործում են տարբեր կազմակերպություններ, որոնք փորձում են մեղմել իրավիճակը։ Մեկ այդպիսի կազմակերպության մասին խոսենք այսօր ծրագրում, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, թույլ տվեք ներկայացնել այսօր տաղավարում իմ հյուրերին։ Եվ այսպես, World Vision Հայաստանի Շիրակի մարզի զարգացման ղեկավար Ռիփսի Մելմիխանյան, բարև ձեզ։ Եվ World Vision Հայաստանի մարքեթինգի ներկայացուցիչ Մարինե Հովանեսյան, ողջունում եմ։ Հաճելի է, որ այսօր մեր տաղավարում եք և մենք խոսելու ենք տարբեր ծրագրի մասին, որոնք ունեն սոցիալական կարևոր բաղադրիչ։ World Vision Հայաստանը և World Vision Շիրակի մարզի ծրագիրը տարիներ շարունակ մեր մարզում կա, առկա է, գործում է, կարծում եմ, որ մեր բոլոր հեռուստադիտողները գիտեն, բայց ևս մեկ անգամ նշենք այն ծրագրերն ու գործունեությունը, որը դուք տարիներ շարունակ իրականացնում եք և այն գործունեության տեսակը, որը ծավալվում է մեր մարզում, համեցեք։ Շնորհակալություն նախ հրավերի համար և հնարավորության կրկին անգամ պատմելու, թե ինչ ենք մենք անում մարզում և ընդհանրապես Հայաստանում։ Ինչպես դուք ասացիք, World Vision-ը երկար տարիներ աշխատել է Շիրակի մարզում և աշխատում է, 17 տարի արդեն գոյություն ունի Գյումրիի գրասենյակը և 5 տարի մենք աշխատում ենք Ամասիայի տարածաշրջանում։ Այս տարիների ընթացքում մենք աշխատել ենք տարբեր երեխաների հետ, իրենց ծնողների, ընտանիքների հետ և ամեն ինչ արել ենք, որպեսզի բարելավի իրենց սոցիալական վիճակը, կրթությունը, առողջապահությունը, ընդհանրապես այն ամենը, ինչ որ կնպաստի երեխաների համահունչ զարգացմանը։ Որպես կազմակերպություն մենք աշխատում ենք 0-ից 5 տարեկան երեխաների հետ վաղ մանկական զարգացման ծրագրի շրջանակներում, 6-ից 14 տարեկանների հետ երեխաների պաշտպանության ծրագրերով, ինչը իրենից հնչում է երեխաների պաշտպանություն, բայց բազում ոլորտներ է ընդգրկում, կարիքի դեպքում կմանրամասնեմ, 14+ երեխաների հետ աշխատում ենք երիտասարդական ծրագրերի շրջանակներում, ինչպես նաև ունենք տնտեսական զարգացման ծրագիր, որի շրջանակում աշխատում ենք ընտանիքների հետ, հայրիկների, հայրիկների, որպիսի աջակցենք իրենց ոտքի կանգնեն, այսպես ասած, որպիսի իրենք հոգան իրենց տնտեսական զարգացումը։ Ինչպես նաև մարզում գործում է հոգատարություն հանուն հավասարության ծրագիրը, որի շրջանակում աշխատում ենք մենք զույգերի հետ և երիտասարդների հետ հանուն հավասարության և խաղաղության ընտանիքներում, եթե շատ կարճ ասեմ։ Շատ կարևոր է, որ գործնեության տեսակը բազմակողմանի է, բազմապրոֆիլ է, ընդգրկել եք, այսպես ասած, խոցելի խումբա երեխաներին, ընտանիքներին, որոնք իսկապես կարիք ունեն աջակցությամբ, և երիտասարդ ընտանիքները։ Եվ տարիների ընթացքում թիրախում պահելով, ես վստահ եմ, որ ձեր շահառուների խումբը որոշակիորեն փոփոխվել է, և շահառուները այսօր շատերն արդեն կայացած երիտասարդներ են, ինչու՞ չէ, նաև կարծում եմ բավականին գործունյա մարդիկ, որոնք շահառուներից միգուցե որոշակիորեն արդեն վերածվել են այն մարդկանց, ովքեր պատրաստ են իրենք որոշակիորեն հոգս վերցնել։ Այո, Նազելի ջան, և հենց այս պահին, երբ որ դուք հարց եք տալի, ես հիշեցի երևի թե մեկ շաբաթ առաջվա դեպք, երբ որ գրասենյակ այցելեց մի երիտասարդ տղամարդ արդեն, ով որ եղել է տարիներ շարունակ World Vision-ի շահառու երեխա, և ասեց, որ վերադարձել է Հայաստան, Ռուսաստանում ինչ-որ աշխատանքներ կատարելուց հետո, և եկել էր ասելու, որ ինքը պատրաստ է հովանավորելու մեկ երեխայի, որովհետև ասեց, ինձ ժամանակին ինչ-որ մեկը օգնել է, հիմա ես էլ կցանկանամ ինչ-որ մեկի օգնել։ Այո, շղթայական է, այո, շահառուները փոխվում են, և տեսակն է փոխվում, և կարիքներն են փոխվում մարդկանց, և ընդհանրապես գիտակցությունը, ճիշտ է, շատ դանդաղ, բայց փոփոխություն տեղի ունենում։ Շատ կարևոր է, որ այս ամենի համատեքստում ծրագրի շարունակականությունը կա, և երևի թե չեմ համարձակվի ասել World Vision-ի առաքելությունը, բայց նպատակներից մեկը թերևս դա է, որ արդյունքները արդեն շոշափելի են։ Մեկ հանգամանք կուզենայի նշել ձեր գործունեության ընթացքում, նկատել եմ, որ ի տարբերություն շատ կառույցների ոչ թե զուտ ֆինանսական, ոչ թե ինչ-որ նյութական օժանդակություն եք ցուցաբերել, այլ մարդուն տալիս եք հմտություններ, ինչ-որ միջավայր, որի արդյունքում նա ինքը կարող է ինքնակրթվել և հետո դառնալ պիտանի մարդ հասարակության ու պետության համար։ Ճիշտ եմ նկատում։ Այո, ճիշտ եք նկատում, և ինչպես դուք ասացիք, ես էլ նշեցի, որ համահունչ զարգացման համար անում ենք և կրթական ոլորտում, և աջակցում ենք առողջապահական հարցերում, որտեղ անհրաժեշտ է, կամ ուղղություն ենք ցույց տալի, ինչպես մարդիկ ուղղակի կրթելով, որ եթե այսինչ բանի կարիքը դուք ունեք, եթե իմանաք ձեր
այն ամենը, ինչ որ ձեզ հասնում է պետությունից, կազմակերպությունից, կարող եք օգտվել և բարելավել, ինչպես նաև շատ մեծ տեղ է գրավում մեր ծրագրերում մասնագիտական կրթությունը և որակավորումը։ Շատ-շատ դեպքեր են լինում, երբ որ կան միայնակ մայրեր, ուղղակի սոցիալապես շատ խիստ անապահով պայմաններում գտնվող հայրիկներ և մայրիկներ, ովքեր գալիս են, խնդրում են աջակցություն ուղղակի իրենց կրթելու, լինի դա վարձավիրություն, խոհարարություն, տարբեր այն մասնագիտությունները, ինչի հնարավոր որոնք իսկապես պիտանի կլինեն։ Եվ ինչի հիման վրա իրենք կարող են ոչ միայն հույս ունենալ, որ այլ կառույցների անձանց օգնությունով կարող են պահել իրենց ընտանիքները, այլ դրանից հետո իրենք են ինքնուրույն են հոգում իրենց ծախսերը։ Ես վստահ եմ, որ այս պահին մեզ շատ հեռուստատիտողների ուշադրությունը գրավեցին այս գունավոր բացիկները և եկեք խոսենք այս ծրագրի մասին, որը շարունակական ծրագիր է և որը նորովի է ներկայացել այս տարի։ Համեցեք։ Շատ լավ, պատմեմ ձեզ մեր արշավի մասին։ World Vision-ը արդեն 15 տարի է, ինչ իրականացնում է ամառային ճամբարներ և այդտեղ արդեն այցելել են 20,000 երեխա։ Վայելում են ամառային հանգիստը 7 օր։ Ճամբարը կրթական է, երեխաները ոչ միայն հանգստանում են այնտեղ, բայց նաև տարբեր կյանքի հմտություններ են ձեռք բերում, ու այս տարվա մեր նվիրիր երազանքի ճամբար արշավը ուղված է ևս 1,000 երեխային հնարավորություն տալ այս ամառ 7 օր վայելելու ճամբարում իրենց ամառը և հանգիստը։ Եվ մենք իհարկե պատրաստել ենք մի վրաններ են, սրանք որոնք խորհրդանշում են, այո, յուրաքանչյուր օրը իր գույնով է իհարկե ներկայացված, յուրաքանչյուր վրանում գրած է երեխան այդ օրը ինչի է մասնակցելու ճամբարում, այստեղ վրանիկի մեջ յուրաքանչյուր մարդ, ով ցանկանում է դառնալ հովանավոր, կա այն բալիկը, 7 մարզերից մենք վերցրել ենք այդ 1,000 երեխային, կա բալիկ, որը սպասում է իր բարեգործին, իր հովանավորին այն հնարավորությանը, որը կարող է ընձեռել յուրաքանչյուր մարդ։ Շատ կարևոր է, որ այստեղ և բացիկները, և ծրագիրը նպատակ ունի ոչ միայն հանգիստ կազմակերպելու, այլ նաև ինքնազարգացնելու, որոշակիորեն կրթելու, ու այսինքն այդ 7 օրվա ընթացքում բալիկ հնարավորություն ունի ձեռք բերելու հավելյալ հմտություններ։ Ընտրվել են, ինչպես դուք նշեցիք, շուրջ 1,000 բալիկներ, ինչպես է կատարվել ընտրությունը, որ տարիքային խմբի երեխաներն են և ինչ սոցիալական խմբի։ Ասեն, որ World Vision-ը աշխատում է Հայաստանի 7 մարզերում, մենք աշխատում ենք առավել խոցելի ընտանիքներում ապրող երեխաների հետ և ընտանիքների հետ առհասարակ։ Ընտրվել են բալիկներ, ովքեր իսկապես այդ հնարավորությունը չունեն, որպեսզի նրանց ծնողները կարողանան այդ 7 օրը պարգևել նրանց ամառային հանգիստ։ Տարիքը 9-ից 12 տարեկան երեխաներն են, ինչպես ասեցի, տարբեր մարզերից, ու չափանիշը հենց այն է, որ նրանք առավել խոցելի ընտանիքներից են։ Դուք գիտեք, որ World Vision-ը սոցիալական աշխատողների հետ համայնքում աշխատում է առավել խոցելի ընտանիքների հետ, մենք փորձում ենք իրավիճակը փոխել, ինչպես Ռիփսիմեն արդեն ներկայացրեց մեր տարբեր ծրագրերով, ու մենք յուրաքանչյուր խոցելի ընտանիքի հետ բացահայտում ենք ընտանիքներին, գնահատում ենք իրավիճակը և փորձում ենք ընտանիքների հետ աշխատել, և յուրաքանչյուր այդպիսի ընտանիքին, ով 250 համայնքներում այսօր ապրում են, մենք բոլորին ճանաչում ենք, ընդգրկված են ծրագրում և ընտրվել են այն երեխաները, որոնք այս կարիքը շատ ունեն։ Բարի, Տիկին Ամիրխանյան նշվեց ծրագրի մասին, պարզ է, որ նման ճամբար կազմակերպելը ֆինանսական մեծ ծախսերի հետ է կապված, ճիշտ է, մարդիկ հովանավորում են, բայց ես արդեն հաղորդումից առաջ մեր զրույցի ընթացքում տեղեկացա, որ որոշ մասը գումարի փաստորեն կազմակերպությունն է հոգում, կպատմեք այդ մասին, ինչ գումարի մասին է խոսքը։ Կպատմեմ հաճույքով, ուրեմն երեխայի 1 օրը գտնվելու ճամբարում 6,000 դրամ արժե, բայց որպիսի այդ 6,000-ից ծանրությունը չլինի հովանավորի վրա, և մարդիկ ավելի հեշտ բաժանվում են ավելի փոքր գումարից, մենք որոշեցինք, որ որպես կազմակերպություն այդ գումարից 4,000-ը հովանավորի ներդրումը կլինի, լրացուցիչ 2,000-ը կտրամադրի World Vision կազմակերպությունը։ Հետևաբար ունենք իրավիճակ, երբ որ 1 երեխայի 1 օրը ճամբարում, եթե ինչ-որ
դուք կամ ձեր գոլեգաները, ձեր ընկերները, իմ ընկերները, ես ցանկանում ենք ֆինանսավորել ցանկացած երեխայի, 1 օրը 4000 դրամ հաշվարկով են կատարում։ Եթե ցանկություն կա ամբողջական 1 երեխայի այդ ուրախությունը պարգևել եւ փաթեթը ամբողջությամբ գնել, դա կարժենա 28000 դրամ։ Մնացած լրացուցիչ գումարները արդեն ավելացնում է World Vision-ը։ Հետաքրքիր մարտավարությունը հետաքրքիր տեսակ է ընտրված եւ վստահ եմ, որ այս մոտեցումները հնարավորություն կտան իսկապես դուք նշեցիք թեկուզ փոքր գումարով մասնակից լինել, որ այսինքն եթե հնարավորություններ չկա ամբողջական մեկ շաբաթ հովանավորել, կարծում եմ տրամաբանական է, որ 4000 դրամ մարդ կարողանա նվիրել, որպեսզի փոքրիկը 1 օր հանգիստ անցկացնի։ Լավ, բայց այս դեպքում եթե 1 օրվա գումարը հայթայթվում է հետագայում, չգիտեմ, եթե մյուս օրերի գումարը չի հայթայթվում, ինչ է լինում այդ երեխան 1 օր է հանգստանում ճամբարում։ Մեկ լրացում անեմ ու նոր պատասխանեմ ձեր հարցին, քանի որ դուք ասեցիք, ես էլ նշեցի, որ հովանավորի վրա ծանրություն չլինի, մենք ունեցել ենք դեպքեր հենց Գյումրիում, երբ որ աշխատանքային կոլեկտիվը մեզնից խնդրել է 2 երեխայի ամբողջական փաթեթ, այսինքն 2 հատ 28000, եւ ասել է, որ իրենք կոլեկտիվով ամբողջ գումարը կտան, հիմա մեկը կտա 1000 դրամ, մեկը 2000, մեկը 5000, իրենք իրենց ներսում են որոշել, մեզնից ուզել են 2 փաթեթ, 2 փաթեթը վերադարձրել են։ Եթե երեխայի այսպես ասեմ, նկարվել է երեխան եւ իր համար պատրաստվել են այս վրանիկները, երեխան այսպես թե այնպես պիտի գնա։ Մենք ոչ մեկի չենք ուզում դուրս թողնել, չենք ուզում նեղացնել։ Եթե նույնիսկ 7 հատից մեկն է վաճառվել, անպայման մենք լրացուցիչ գումարներ կհայթայթենք կամ խնայողություններից կդնենք, բայց երեխան անպայման կգնա։ Այնպես չի լինի, որ երեխան տրամադրվել է արդեն, որ ամիսնա մարտից ենք սկսել արշավը, մարտից տրամադրվել է, պատրաստվել է, գիտի ու իսկապես թրթրոցով սպասում են, ես նախորդ տարվանից գիտեմ, էլի երեխաները ինչ անհամբեր են սպասում, իրենց համար կյանք փոխող իրավիճակներ են լինում։ Եվ կարևոր է, որ եթե այդ ոգևորությունը կա, պետք է դրան աջակցել։ Լավ, մենք այս պահին խոսում ենք գումարի մասին, լավ կլինի, որպեսի մեր հեռուստադիտողների համար պարզ դառնա, թե ինչպես իրենք կարող են հովանավորել, եւ անհատները, եւ իրավաբանական անձինք, ուր դիմեն, ինչ անեն ու ինչպես կարող են մասնակցել այս լավ ծրագրին։ Ուրեմն երկու եղանակ կա իհարկե, մեկը մենք յուրաքանչյուր մարդ կարող է դիմել World Vision-ի գրասենյակ, լինի թե Գյումրիում կամ Երևանում, մենք կթողենք մեր կոնտակտային անձը, համարները եւ կոնտակտային անձով զբաղվում է այս ծրագրով։ Բացի դրանից World Vision-ը ունի donate.am կայքը, որտեղ անմիջապես մտնելով շատ հեշտ կերպով կարելի է այդ ներդրումը, այսինքն այդ մուծումը իրականացնել։ Այսինքն այդ երկու եղանակը հնարավոր է։ Բացի դրանից, օրինակ մենք ունենք կորպորատ կազմակերպություններ, որքեր դիմել են մեզ կառույցներ, ասել են, որ ուզում են աշխատողները, բոլոր աշխատողները մասնակցեն այս արշավին, մենք տարել ենք փաթեթները, թողել ենք իրենց մոտ, մեկ շաբաթ նրանք խաղացել են, վերցրել են, ծանոթացել են երեխաների հետ, ընտրել են, եւ մեկ շաբաթից հետո մենք գնացել ենք արկղը վերցրենք։ Այսինքն դա էլ է հնարավոր, եթե կառույցը դիմի World Vision-ին, մենք կարող ենք գալ, բացատրել, նորից պատմել պայմանները, ինչպես բոլորին իհարկե ներկայացնել։ Այսինքն անում ենք ամեն ինչ, որպեսզի յուրաքանչյուր մարդուն մատչելի լինի, թե ինչպես է ընթանում, վստահություն ձեռք բերենք, որ իսկապես այս 7 օրը ինքը շատ կարևոր 7 օր է երեխայի համար, կյանքի հմտություններ, գիտելիքներ ձեռք բերելու առումով։ Ես վստահ եմ, որ donate.am կայքում կարողանան գտնել անհրաժեշտ տեղեկատվությունը, բայց այնուամենայնիվ ներկայացնենք նաև թե Գյումրիում ուր եւ ինչպես կարող են դիմել, որպեսզի ծրագրի մանրամասների մասին տեղեկանան։ Ուրեմն Գյումրիում, ինձ թվում է Գյումրիում բոլորը գիտեն, բայց ես եւս մեկ անգամ կրկնեմ մեր հասցեն եւ ասեմ, մենք գտնվում ենք 58 թաղամասում, Պարուր Սևակ 10 հասցեով։ Գյումրիի World Vision-ի գրասենյակն է, կարող են զանգահարել 6-35-23, տեսնել բաց, միշտ բաց ենք, բայց լինում են ուշ երեկոյան ժամերով, երբ որ մարդիկ գալիս են ուղղակի, գիտեմ, էլի Պորտքումից ելնելով գալիս են, կարող են, եթե մանրամասներ է անհրաժեշտ, անպայման զանգեն գրասենյակ, մենք մեծ սիրով մեր աշխատակիցները բոլորը գրասենյակում տեղյակ են, մենք ինքներս ենք մասնակցում ակցիային։ Ինչպես Մարինան նշեց, կարող են կորպորատիվ, եթե եղել են դեպքեր, որ Գյումրիում մեզ հրավիրել են գործարարները իրենց ժողովի ժամանակ, մեր աշխատողներից գնացրել են, ծրագիրը ներկայացրել են, ինչպես նաև իրենք կարող են գալ գրասենյակ։ Գրասենյակ գալը նաև ի տարբերություն on-line տարբերակի մի առավելություն է տալի, որ եթե մարդ ուզում է ինչ-որ
աղջիկ կամ տղա կոնկրետ ֆինանսավորի կամ կոնկրետ մարզի երեխայի ֆինանսավորի, ինչի դեպքերն են լինում? Այսինքն ընտրությունը ազատ է։ Այո, ընտրությունը ազատ է, պարզապես մարդը տեսնում է երեխայի նկարը եւ ընտրում է։ Օնլայն տարբերակում պարզապես պետք է նշումների մասում գրվի, որ ես ցանկանում եմ, որ իգական աղջիկ երեխայի կամ տղայի համար եւ Տավուշի մարզից, Շիրակի մարզից կամ կոնկրետ ինչ որ բնակավայրից, եթե այդպեսի մենք ունենք մեր ցանկում։ Ես վստահ եմ, որ լոգիստիկ կապը այնքան ճկուն է, որ եթե մեկ երեխա արդեն ֆինանսավորվել, հովանավորվել է, դուրս է գալիս ցանցից, որպեսի խնդիրներ ու բարդություններ չառաջանան։ Լավ, նշեցիք, որ շուրջ 1000 երեխա ընդգրկված է այս ծրագրում, եւս մեկ հարց ուզում եմ տալ։ Իսկ հնարավոր է, որ ծնողը իր միջոցներով կամ հավելյալ գումարով իր սեփական երեխային ուզենա այս շարքերը համալրել, որովհետև շփումները բնականաբար կրկին օժանդակում են, հասկանում եմ, որ ընտրված են առավելապես խոցելի խմբերի երեխաները, բայց կարծում եմ, որ այս կերպ նույնպես որոշակիորեն հարցերի ու ինչու՞ չէ նաև խավերի որոշակի շփումների հարցը լուծում է, ծրագիրը նման բաղադրիչ ունի արդյոք։ Տարիների ընթացքում մեզ դիմում էին ծնողները, որոնք ցանկություն ունեն իրենց բալիկին նույնպես բերելու ճամբար, եւ այս տարի մենք մցրել ենք այդ կոմպոնենտը, մենք ունենք այդ հնարավորությունը, այո, քանի որ գտնում ենք, որ երկուստեք լավ կլինի եւ այն բալիկներին, ում մենք ենք հովանավորում, որ գնում են, եւ նաեւ այլ բալիկներին, ում ծնողները այդ հնարավորությունը ունեն, ստեղ ուղակի ինչպես է ընդհանրապես գումարը գոյանում է գումարը, այնպես որ ծնողը իր բալիկի ողջ գումարն է տրամադրում եւ օգնում է մեկ այլ բալիկի 4 օրը եւ ընդհանուր գումարը կազմում է 58000 դրամ։ Այսինքն 58000 դրամով սեփական բալիկը կարող է 7 օրը վայելել եւ նաեւ օգնել մեկ այլ բալիկի 4 օրը։ Բավականին հետաքրքիր մոտեցում է, որը կարծում եմ եւս մեկ անգամ կհետաքրքրի մեր հեռուստադիտողին եւ լրացուցիչ խթան կհանդիսանա, որպեսզի կարողանան մասնակցել ծրագրին։ Պարզ է, որ նման ծրագրերը հաջողություն ունենում են մեկ կարևոր դեպքում, եթե շարունակական են եւ եթե կազմակերպության նկատմամբ կա վստահություն։ Պաստորեն, տարիների ընթացքում այդ վստահությունը ձեռքեր բերվել եւ այն հանգամանքը, որ այս ճամբարը արդեն գործում է մի քանի տարի, հնարավորություն է տալիս ենթադրելու, որ աշխատում եք հնարավորությունը նաս թափանցիկ։ Ինչ որ կերպ հետագայում ենթադրվում է հաշվետվություն կամ գումարներ ինչպես են օգտագործվել, որովհետև ցանկացած նման խնդիր ռիսկայինություն ունի, բայց թափանցիկ աշխատելավը չէ, իհարկե դրա մերժման եւ լավ հաջողության գրավական է։ Այս անգամ մենք նախատեսել ենք նաեւ անհատական հաշվետվություններ յուրաքանչյուր այն հովանավորին, ով պատրաստ է նույնիսկ 1 օր հովանավորել երեխային։ Այս բացիկի ետևում կա իմեյլի ուրեմն տեղ, որտեղ հասցե կարող է գրել հովանավորը, եւ հենց այս բալիկը սեպտեմբեր ամսին անպայման մենք փոքր տեսանյութ կուղարկենք իր հասցեին այդ նույն բալիկով, որը ճամբարից հենց իր ողջույնի եւ շնորհակալական խոսքն է հողում այդ մարդուն։ Այսինքն իրական աշխատանք է։ Հա, բայց մենք ուզում ենք յուրաքանչյուրին անհատական։ Յուրաքանչյուրին անհատական, ուղղակի շատ կարեւոր է նշել բալիկի ուրեմն նկարի վրա գրված համարը եւ հասցեն։ Ու մենք մի կողմից իհարկե հսկայական աշխատանք է, բայց մյուս կողմից մեզ համար շատ կարևոր է, որ յուրաքանչյուր մարդ, ով տալիս է 4000 դրամ նույնիսկ, նա համոզված լինի, որ իր երեխան, հովանավորված երեխան գնացել է ճամբար, այդ վստահությունը մեզ համար շատ կարևոր է։ Կարևոր է իսկապես, որ այդ վստահության բաղադրիչը հիմնավոր լինի եւ սա, չգիտեմ, երևի թե մաքսիմալ թափանցիկության իսկապես ցուցանիշ է։ Լիմերացում անեմ, մենք հաշվել ենք, որ իդեալական տարբերակում յուրաքանչյուր երեխայի համար 7 օրը, այսինքն ամեն օրը 1 հովանավոր կլինի, հետեւաբար 7000 հովանավորի ենք մենք տրամադրված ենք, որ այդքան աշխատանք պիտի անենք սեպտեմբերին։ Այո։ Այնպես որ հուսանք, որ շատերը 1-1 շաբաթով կհովանավորեն, որպեսզի այդ աշխատանքը գոնե ինչ որ կերպ գոնե 7 անգամ նվազի հակառակ պարագայում։ Ես հասկանում եմ, որ հիմնական գործառույթներից զատ պետք է տեսանյութեր եւ մնացածը պատրաստեք, ինչը եւս 1 անգամ բարդ է։ Խոսելով ծրագրի մանրամասների եւ այս գունավոր վրանների մասին, ուզում եմ հասկանալ, թե վրանները արդյոք պարզ են, թե որտեղ են լինելու, արդյոք պարզ է, թե ճամբարը որտեղ է տեղակայված լինելու, բոլոր երեխաները բոլոր մարզերից մեկ տեղում են լինելու, թե ինչ-որ տարբեր տեղեր, հաշվի առնելով նաև նախորդ տարիների փորձը։ Ուրեմն ճամբարը ընտրվում է իհարկե մեր գնումների բաժնի գործընթացով։
իհարկե բացի նրանից, որ ընտրվում է ճամբարը ըստ իր մաչելիությամբ, մեր մասնագետները այց են կատարում ճամբարի տարած, գնահատում են, ստուգում են սնունդը, այն սենյակները, որտեղ երեխաները մնալու են. Բացի դրանից, քանի որ World Vision-ը երեխաների պաշտպանության կառույց է, մենք հատուկ ուշադրություն ենք դարձնում, որ տարածքը լինի շատ պաշտպանված, անվտանգության տեսանկետից, անպայման լինի բուժ քույր կամ բժիշկ, որը 24 ժամ այնտեղ ճամբարի վայրում հետևում է երեխաներին ցանկացած հարցում, և այդ տարբեր չափանիշների հետ չափանիշների հիման վրա ընտրվում է այն վայրը, որը որտեղ երեխաները անցկացնելու են այդ 7 օրը։ World Vision-ը ունի այս 17 տարիների ընթացքում տարբեր ճամբարներում է կազմակերպել, բայց հնարավորությունները կան։ Հնարավորությունները կան, Հայաստանում կան լավ ճամբարներ, ուզում եմ ասեմ, որ տարածքն է շատ կարևոր, բայց մյուս կողմից շատ կարևոր է այն բովանդակությունը, որը հենց ծրագիրն է, որը World Vision-ն է կազմել այս 10 տարիների իր աշխատանքային փորձից ելնելով։ Եվ կարևոր է, որ այդ 7 օրվա ընթացքում տրված գիտելիքները և միջավայրը, կարծում եմ, լավ հիմք են ստեղծում, որպեսզի երեխան հաջորդ տարի ելի ու ելի ուզենա հնարավորություն ունենա ընդգրկվելու։ Ես կարող եմ լրացնել Մարինայի ասացին, որ ոչ միայն սա կրթական և ուսուցողական միջավայրը երեխաների համար, վերադառնալով ձեր հարցին, սա նաև շփման վայր է երեխաների համար։ Ես չեմ պատկերացնում մեկ այլ միջավայր, երբ որ ասենք Ամասիայի հեռավոր գյուղից երեխան կարող է շփվել և ապրել մեկ շաբաթ Գավառից գնացած երեխայի հետ։ Իրենք հետո ստեղծում են իրենց ներքին ցանցը, ընկերությունը, որը երկար-երկար տևում է։ Ի վերջո, եթե դու կիսում ես նույն տարածքը, նույն խաղը, սնունդը միասին, ու դա 24 ժամյա պրոցես է, ընկերությունը անխուսափելի է։ Անցյալ տարվա փորձից կարող եմ ասել, որ Գյումրի Շիրակի երեխաները Գեղարքունիքի երեխաների հետ էին մնացել, և հետո շատ ոգևորված, նույնիսկ այդ լեզվական ակցենտային փոխանակումներ էին արել, բացի ընդհանուր ծրագրից էլի։ Եվ կարծես թե նույն ձևով այդ շփումները նաև ինքնուրույնություն են տալիս երեխաներին ու վաղ հասակում դեռահասության արսակում այն հմտությունները, որոնք կարևոր են ու անհրաժեշտ են հետագայի համար։ Ծրագիրը մեկնարկած է, վստահ եմ, որ շատ հարցեր կլինեն, հարցերի դեպքում World Vision-ը գրասենյակ եւս մեկ անգամ կարող եք դիմել։ Մենք խոսենք ծրագրի սկզբի եւ երևի թե ավարտի մասին, մինչերբ կարող են դիմել, որովհետեւ մենք հայերս գիտենք, որ սիրում ենք վերջնաժամկետում վերջին պահին գանք դիմենք, դա մի փոքր մեր մենթալիտետից է բխում, մինչև երբ է լինելու ծրագիրը, երբ կամփոփվեն արդյունքները։ Ուրեմն արշավը սկսել է մարտի 15-ից, և կարծում եմ, որ ամբող արդյունքները ամփոփելու ենք հունիսի 5-ին։ Մենք այստեղ իհարկե ընթացքում ունենք նաև հունիսի 1 երեխաների պաշտպանության օրը, այդ օրը մենք իսկապես այս մեր արշավը շատ ակտիվ կլինի այդ օրը, մենք արդեն նույն տարբեր վայրերում ներկայացված կլինենք, ու եւ կամփոփենք բոլոր տվյալները հունիսի 5-ին, եւ կարծում եմ մենք կունենանք 1000 երեխայի այդ հնարավորությունը գնալու ճամբար։ Ես ուսամ, որ հովանավորները այնքան շատ կլինեն, որ դուք որոշակիորեն ստիպված կլինեք փոխել, չգիտեմ, ռազմավարություն կամ մարտավարություն, եւ 1000-ից ավելի երեխաներ ներգրաված կլինեն։ Դա իհարկե ի սրտեի ցանկությունն է, որպեսզի այս ամենը ընթարցակվի եւ իհարկե շարունակական լինի հաջորդ տարիների համար։ Ես եւս մեկ անգամ իհարկե կհորդորեմ մեր հեռուստադիտողներին ունենալ ակտիվ մասնակցություն, անգամ փոքր գումարով դուք կարող եք հովանավորել մեկ բալիկի հանգիստը, մեկ օր կամ մեկ շաբաթ ընտրությունը ձերն է։ Ձեզ էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր տաղավարում հյուրընկալվելու համար, եւ իհարկե ձեր բռնած գործին կանաչ ճանապարհ, մենք էլ կփորձենք հետևողական լինել եւ մեր հնարավորությունների շրջանակներում կփորձենք աջակցել ձեզ։ Սա իրականում հաղորդաշարն է, հիշեք, որ դուք ցանկացած փոքրիկ գործով առարկով կարող եք բարին գործել, բարին հատկապես մեր փոքրիկ բալիկների համար։ Լավ եղեք։